Տոլմայի ապահովողի փառատոններ տոնացիական կիրակրատեսակների ցուցահանդես համտես հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման կազմակերպության այս նախաձեռնությունների նպատակը հայկական ավանդական խոհանոցի ներկայացումն ու տարածումն է։ Կազմակերպության նախագահ Սեթրակ Մամուլյանն այսօր լրագրողներին պատմել է, ինչպես են իրենք շրջում Հայաստանի գյուղերով հավաքում մոռացված կիրակրատեսակների պատրաստման բաղադրատոմսերը։ Դրանցից շատերը տեղ են գտել նոր լույս տեսած հացելեռներում հայոց տոները գրքում։ Սեթրակ Մամուլյանը մտածում է, որպես ապրանքանիշ գրանցել ազգային ճաշատեսակ որպեսզի ուրիշները դրանք չսեփականացնեն, ինչպես հաճախ պատահում է։ Նախաձեռնության հեղինակներն առայժմ չեն կողմնորոշվում, որ գերատեսչությունն է պատասխանատու դրանց գրանցման համար։ Ադրբեջանի, Թուրքիայի, Պարսկաստանի, Վրաստանի այդ մոտակա հարևանների եւ նաեւ ոչ մոտակա հարևանների կողմից բազմաթիվ կերակրատեսակներ կան, որոնք յուրացվել են։ Համարագրում են պետականորեն եւ նաեւ հարկ եղած դեպքում կարող են դատի տալ, եթե մենք խոսենք մեր ազգային կերակրատեսակներից։ Վրաստան օրինակ խաշ համարագրել է որպես վրացական ազգային կերակրատեսակ,